Հայ քրկին դարվան արիթով վանացային ցայնասփրեց շահեգան հարցազրույցման նորին սուրբոզություն դերդեր արամ առաջին բեապար հայրաբեդին հետ, որ առաջին հերթին խոսեցավ հայ քրկին ընդհանուր կարևորության մասին, շեշտելով, որ անիգա սովորական երևույթ մը չէ, այլ աղբյուրը հոգեմտավոր արժեքներու. Հայ քրկը տարբեր դեղ ու թեր պետք է ունենա իր անհատական եւ թե մեր ժողովրդի հավաքական կյանքներս։ Եվ ճիշտ անոր համար, այս տարվան ընթացքին իմ սպասումս է, որ մեր քաղուտները ներս, յուրաքանչյուր կազմակերպություն, եկեղեցի, թբրոց, միություն, ընտանիք, կառույցներ դեսնեն, թե ինչ ձևով կգրնան վեր արժևորել հայ քրկին եզակի թերը մեր ժողովրդի կյանքեն ներս։ Վեհապարը խոր վերլուծման ենթարկեց համաշխարհայնացման թերական եւ ժխտական երեսները եւ անոնց ցկած ասեսությունները մեր ցանկի մեջ, ընդգծելով, որ մենք պետք է գիտնանք մեզի օգտակար երևույթները որտեգրել եւ դուրս մղել վնասակար դարերը մտածված եւ ձրակրված աշխատանքով եւ մոտեցումով։ Արամ առաջին Գաթոյգոս Վարագիչ խանդավառությամբ նկարագրեց հայ քրկին հետ իր մտերմությունը, որը սկիզբ առած է նորին սրբության բանանեգության դարիներուն։ Գաթոլգուս օրաններ ներս եկեղեցին հետո ինձ համար ամենան նվիրական վայրը այս վայրն է, նայեցիք, այս քրքերով շրջապատված է։ Եվ ես կսիրեմ միշտ այսպես շրջապատված լալ։ Ես իմ ամբողջ կյանքիս ընթացքին քրքերով շրջապատված եմ։ Այս քրքերը դեկոր չեն, ծևի համար չեն թրված։ Այս քրքերը երբեմն հուշարարներ են, երբեմն ուղիչ են, երբեմն հիշեցում կկատարեն, երբեմն հրավեր կուղեն։ Այս քրքերը պետք է ներկայություն դառնան մեր ժողովրդի կյանքներս։ Ինձ համար ամենասիրելի բարեկամներս քրքեր եղած են։ 10 տարեկանին սկսյալ ես քրք հավաքած եմ։ Այս քրքերում մեջ կտեսնեք իմ 10 տարեկանին սկսյալ իմ ունեցած քրքերս։ Ինչ կվերաբերի Մեծիդան Գիլիգիո Գաթոյգոսյան Արաքելության հայ քրկի հրադարագման եւ դարածման աշխատանքներուն գաբակցապար, ապա վեհապար հայրաբեդը ասավ. Մեծիդան Գիլիգիո Գաթոյգոսյանը իր Արաքելության գարեվոր երեսներեն մեկը կնկատե հայ քրկը։ Ինչպես գիտեք, մենք հայ քրկ կդպենք, հրադարակչական հիմնադրամներ ունինք, եւ կքաչալերենք, որ հայ քրկ քրվի, եւ կփորձենք հայ քրկ տարածել։ Այստեղ գուզեմ նաեւ ուրիշ հարց մը արձարծել։ Չի փավեր միայն հայ քրկ տվել կամ հայ քրկ կրել։ Հիմնականը հայ քրկը մեր ժողովրդին տանելն է, եւ հոս թշպախտապար մենք լուրջ դժվարություններով դիմաց կգտնվենք։ Վերջապես նորին սուրբոզություն դեր արամ առաջին Գաթոյգոս բարձր քնադեց հայ մամուլին եւ մասնավորապար վանացայինին Արաքելությունը եւ գադարած աշխատանքը։ Չեր մորեն գողջունեմ այս արեթով վանացայինը։ Ինչ որ վանացայինը կգադարե Արաքելությունը, մամուլի մաս կգազմե վանացայինը, եւ ես վստահ եմ, որ այս գիտակցությամբ բանացայինը ինքսին կազմակերպած է, իր ծրագրումը կկատարե եւ իր աշխատանքը կկազմակերպե, իր աշխատանքը կյանքի կվերածե մեր ժողովրդի հավաքական կյանքեն ներս, զանազան ծևերով, զանազան ծևերով մեր ժողովրդին տանելով այն արժեքները, այն մտածումները, այն ցկտումները, որոնք կգազմեն հիմքը, էությունը մեր ազգի կյանքին, մեր քերակույն ասենք ցկտումներում։ Ինչ որ հայկական է, վանացայինին համար առաջնահերթ է։ Այսօր վանացայինը բարձրակույն աստիճանի նախանցախնդրությամբ ու նվիրվածությամբ կկատարե իր Արաքելությունը մեր ժողովրդի կյանքեն ներ։
Մեծիդան Գիլիգիո Սուրբաթորին քաղաքալ նորին սուրբոզություն դերդեր արամարաչին վեհապար հայրաբեդին բատկամը հստակ է հայ քիրքի դարվանարիտով։ Մեր անձնական թե հավաքական յանքի մեջ հայ քիրքը մնայուն ներգայություն պետք է լա իբրև լուսավոր փարոս եւ ներշնչարան։